հարև ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի կողմէ Ֆրանսայի ազգային ներկայացուցչութեան ուղարկուած պաշտօնական նամակ։ Ռուստամ Կասպարյանի որդին զոհվեր է, իսկ ինքը ձանր վիրավոր է։ Վաղարաղոտյան թշնամին անցեր է հարձակման շոպման քիզի հյուսիսային և հարավային ուղղությամբ։ Միլան քաղաքը ընդունեց Արցախի անկախությունը։ Լյուքսեմբուրգի խորհրդարանը միացայն ընդունել է Ադրբեջանի ագրեսիվ ռազմական քայլերը դատաբարդող փանացև։ Կոնիֆան Գոչպենը խաղաղություն հաստատել Լեռնային Ղարաբաղի մեջ։ 1794 թվականի հոկտեմբերի 16-ին Հնդկաստանի Մատրաս քաղաքին մեջ հիմնադրվեց առաջին հայկական բարբերականը Աստարարը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Լեոնարդո Բասմաջյանը և փոխնախագահ Լիդիա Մարգոսյանը Արևմտյան Հայաստանի խորհրդարանի կողմէ նամակով թիմեր են Ֆրանսայի ազգային ներկայացուցչութեանը։ Դիկնայք և բարոնայք, Արցախի բնիկ բնակչությունը, որ ավելի քան 10,000 տարի է գտնակվին իր նախնիներու հողերուն վրա, 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հերթական անգամ գենթարգվին բռնության և ադրբեջանական ագրեսիային։ 1921 թվականին խորհրդային միությունը Արցախը տվավ Ադրբեջանին գամայական ձևով միջազգային իրավունքի և հայ ժողովրդի կամքին, տարածք, որտեղ ադրբեջանցիները ռասիստական և խտրական քաղաքականություն գվարեին հայերու նկատմամբ։ 70 դարվա քաղաքային ճնշում են, երբ հայ ժողովուրդը որոշեց իրականացնել իր ինքնորոշման իրավունքը, հիմնելով իր պետական կառուցվածքը, ԽՍՀՄ օրենսդրությանը և միջազգային ստանդարտներու համապատասխան։ Սկսավ ԽՍՀՄ-ի ենանչադումը Հայաստանի և Ադրբեջանի խորհրդային սոցիալիստական հանրապետություններու հետ միասին։ Հետևաբար խոսքը ոչ թե անչադողականության, այլ ժողովրդի ինքնորոշման իրավունքի մասին է, որը ինգած է Մագի կանոնադրության հիմքը իր առաջին հոդվածի 2-րդ կետով և 1920 թվականի օգոստոսի 10-ին Սևրի մեջ ստորագրված միջազգային խաղաղության ճաշնակիրի մասին։ Այս որոշումը չարտեր հրահրեց Բաքուի, Գիրովաբադի, Սումգայիթի մեջ, որու հետևանքով հազարավոր հայերը սպանվեցան Ադրբեջանի մեջ։ 1991-ին տեղի ունեցավ ադրբեջանական ագրեսիա Արցախի հանրապետության թեմ։ Այս պատերազմը դասնյակ հազարավոր ու պատճառ դարձավ և ավարտվեցավ Արցախի ժողովրդի հաղթանակով և 1994 թվականի մայիսի 14-ին գնքված զինաթաթարով։ Այսօր ադրբեջանական ագրեսիայի այս նոր պատերազմը, որուն գաչակցին բացահայտ թուրքո զինված ուժերը, ուղղված է քաղաքացիական բնակչության թեմ և իրավապանորեն գահամարվի ռազմական հանցագործություն միջազգային քրեական թատարանի հրոմի կանոնադրության և միջազգային մարդասիրական օրենսդրության համաձայն։ Այն նոր պատերազմը անմիջականորեն կապված է 1920 թվականին թաշնագիծ դերություներու կողմ ճանաչված Արևմտյան Հայաստանի տարածքին հայկական պետության արևելյան սահմանի որոշման չգարգավորված խնդիրի հետ։ Համաձայն միջազգային իրավունքի և Սևրի պայմանագրի 92-րդ հոդվածի Հայաստանի, Ադրբեջանի և Վրաստանի համապատասխան սահմանները գորոշվին շահակրկիր պետություններու միջև ուղղակի համաձայնությամբ։ Ամբողջական հոդվածը հասանելի կլը մեր գայքեչին։ Քիչ առաջ տեղեկացանք, որ 3 երեկոյան հայ-ադրբեջանական ձանր մարտերու ընթացքին զոհվեր է ՓՀԳ-յական նախկին պատգամավոր Ռուստամ Կասպարյանի 26-ամյա որդին, իսկ Կասպարյանը ձանր վիրավորված և վիրահատված է։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանը ցավակցական ուղերձ հղեր է, որուն մեջ մասնավորապես կսկսվի «Զորակցությունս կհայտնեմ և գվշտակցիմ Կասպարյաններու հարազատներուն»։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանը նույնպես կսկսի ընտանիքի կորուստը և գաղութեն վիրավոր Ռուստամ Կասպարյանի առողջության և զոհերու հոգիներու հանգստության համար։ Վաղարաբոդյան հակառակորդը մոտ 1 ժամ ինտենսիվ հրետագոծության են ետք հյուսիսային ուղղությամբ լայնածավալ հարձակումը սկսել է։ Այս մասին Facebook-ի իրաչին քրերը պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արձրուն Հովաննիսյանը։ Մի քանի անգամ հարձակվող ալիքներով փորձեր են գրավել մեր ցիրքերը, սակայն հայ ռազմիկներու քաջության ու հմտության շնորհիվ ետ են շպրտվել գրելով զգալի մեծ կորուստներ։ Հերթական համարքը ռոհո հետ մղելիս մեր զորքերու հարվածներ են հակառակորդի հետևակը թիմերը փախուստ հավելեր է ան։ Հոկտեմբերի 15-ի լույս 16-ի գիշերը հատկապես Լուսաթեմին թշնամին հրետանի գիրարմամբ ինտենսիվ գրակ բացեր է Մարդունի քաղաքի և Գարմիր շուկաբնակավայրի ուղությամբ, իսկ Արավոդյան Պերտաշեն համայնքի ուղությամբ։ Հրետագոծվեր են Հաթրութի շրջանի Դող, Կաշաթաղի շրջանի Դիքրանավան, Այքեհովիտ և Աղավնո բնակավայրերը։ Իտալիայի Միլան քաղաքը ընդունել է Մատեո Ֆորտեի գոմե ներկայացված օրինակի ձևորով գարաչարկվեր դատաբարդել թուրք-ադրբեջանական ագրեսիան ընդդեմ Արցախի և ճանչնալ Արցախի անկախությունը։ Օրինակիզի ընդունմանը ներկա գտնվել է նաև Իտալիայի մեջ Հայաստանի թեսվանը։ Լյուքսեմբուրգի խորհրդարանի մեջ միացայն ընդունվել է Արցախի նկատմամբ Ադրբեջանի սանցազերծած ռազմական գործողությունները դատաբարդող փանացև։ Արմեն Պրեսի փոխանցման փանացևին մեջ մասնավորապես կսկսվի Լյուքսեմբուրգի պատգամավորներու բալադը։
Հաշվի առնելով, որ հայերով փնագեցված լեռնային Ղարաբաղի ինքնիշխանության վերաբերյալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև մահացու պայքարը գշարունակվի։ Արձանագրելով, որ Ադրբեջանի 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հարձակումը սկսած է նպատակ ունենալով վերահսկողության տակ վերցնել լեռնային Ղարաբաղը, գիտակցելով, որ ընթացող մարտերը ամենաթաժանն են 1994 թվականի գնքված զինաթաթարենի հետ։ Արձանագրելով երրորդ երկիրներու մասնավորապես Թուրքիայի ներքրավմամբ աջող դժվարությունները, գիտակցելով, որ Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Ադրբեջանին իր քաղաքական ու ռազմական աջակցությունը գցուցաբերել նաև Սուրիացի վարձկաններու ռազմական սարքավորումներ մատակարարելով։ Պաստելով, որ Թուրքիան վերջնակիր ներկայացուցել է, բնդելով, որ հրաթաթարը կհաստատվի միայն, երբ Երևանի աջակցությունը վայելող ուժերը Թուրքիան վիճելի դարածքեն։ Գիտակցելով, որ այս ռազմական ու քաղաքական հակամարտությունը երրորդ կողմերու մասնակցությամբ կարող է հանգեցնել առավել մեծ ծավալի հակամարտության։ Գոչ կնեգարավարությունը հստակ դադարել ռազմական փոլոր քայլերը, որոնք կհակասեն 1994 թվականի զինաթաթարի թրույթներուն, դադարել արդակին որևէ միջամտություն ուղղված հակամարտող կողմերեն մեկի, մասնավորապես Ադրբեջանին թուրքական ռազմական աջակցության, աջակցի լեռնային Ղարաբաղի մեջ հրաթաթարի հաստատման նախաձեռնություններուն և գոչնել հարկելու 1994 թվականի մայիսին կնքված զինաթաթարի սկզբունքները։ Կոնիֆան գտադաբարդեր ռազմական գործողությունները օգտագործումը որպես վեճի լուծման մեթոդ և գահավադայի մասնալից երկխոսության միջոցով խնդիրի լուծմանը։ Կոնիֆան գցավի լեռնային Ղարաբաղի հակամարտության օրեօր սրվող իրավիճակին համար։ «Մեր բոլորի միտքերը հակամարտության արդյունքին դուժացներու հետ է», գնաշե Կոնիֆայի նախակա Բեր Անտերես Բլինթը տարածված հաղորդակցության մեջ։ Հիշեցնենք, որ 2019 թվականին Արցախը հյուրընկալեց Կոնիֆա Եվրոպայի ֆուտբոլի կավատի մրցաշարը, ինչը մեծ աղմուկ բարձրացուցած էր հարևան պետության տարածքին։ Մասնագից երկիրներուն մեջ էր նաև Արեմեդյան Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը, որը մրցաշարի արդյունքին գրավեց երկրորդ տեղը։ Աստարարը հայ իրականության մեջ առաջին բարբերականը, լույս տեսել է Հնդկաստանի Մատրաս քաղաքին մեջ 1794 թվականի հոկտեմբերի 16-ին։ Խմբագիր ներկահանա Հարություն Շումավոնյանը, հրադարակվել է մինչև 1796 թվականը, թաթարերեն նյութական դժվարություններու պատճառով, դպագրերը քրափարով, մասամբ Հնդկահայ և Նոր Չուղայի փարփարներով։ Աստարարը քիդաճանաչողական, բացմակիդական, քրական, հասարակական հանդես էր և արդացոլեր է Հնդկահայ կյանքը, անդրադարձել է հայ ժողովրդի լուսավորության, ասկային ինքնակիդակցության, ազատագրության խնդիրներուն։ Դպագրերը նաև փարոյախրատական փոխանցագության փանասեղձություններ, արագներ, զրույցներ, պատմվածքներ, թաստիարակչական հոդվածներ, իրազեկերը հարավային Կովկասի մեջ տեղի ունեցող իրադարձություններու մասին։ Ամսագիրը քաղուտը հայերուն հորդորեր է վերադառնալ հայրենիք։ Աստարարի առանցին համարներ դպագրվել են պատկերազարդ գարբրակույն դարերով։ Շումավոնյանը թղթակցություններ կստանար մատրասեն, գալգաթայեն, փասրայեն, չինաստանեն, ֆիլիպիններեն, նաև նյութեր կդպագրեր Երևանեն և Շուշիեն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Գարին Շադախի ռազմավարը ստեղծագործությունը։ Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։